Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր ինձ համար ուրախ օր է, զանազան պատճառներով, պատճառներն ան մեգն անե, որ ինձ դա այսօր ասկային պետականության եւ Հայաստանի ասկային ինքնիշխանության վերադարձման որոշման շահագիրներ են, մեր սպիրկի մարդիկներ են, բարոն Վարդան Հակոբյանը, բարև ձեզ բարոն Հակոբյան, ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ եմ, ուղղակի չգիտեի, որ ես արդեն սպյուրքի մարդիկ եմ, ինձ համար այդ նորություն էր, բայց նորմալ է։ Չէ, ես նկատի ունեմ, որ դուք ընդհանրապես, այսինքն մեր աջ պազուկն եք սպիրկի մեջ, այսինքն անդալավիս մեր ամենեն ուժեղ թիմուկներն եք, սյուններն եք սպիրկի մեջ, ասկային շարժման։ Չնայած որ ես արդեն 6-7 տարի ապրում եմ Նյու Յորքում, դեռ չեմ համարում սփյուռքի մաս, ես մտքով ոգով ամեն ինչով Հայաստանում եմ, դա մարդի մականջին մի քիչ անսովոր հնչեց, որ ես սփյուռքի եմ ներկայացնում, ես սփյուռքի զեմ մարդում։ Անգասկա, չէ, ես նկատի ունեի, որ դուք այսինքն մեր սյունն եք, այսինքն մեր ֆիլերներն եք, մեր բայկարի սփյուռքի մեջ։ Իհարկե, բոլորս էլ մեր սիրտի մեջն է սփյուռքը։ Ես էլ օրինակ համար թե Հայաստան գաբնի 6 տարի է Հայաստան հայրենիքս է, բայց իհարկե լիբանանալի մեկ մասից, այսինքն անբաժանելին է, այդ մեկ ես շատ լավ հասկանամ։ Բարոն Հակոբյան, գուզեմ այսօր մի քիչ դարբեր անել, որովհետև դուք բարկաստուծո ամենուր քաղաքական ելույթներ ունենաք, այսինքն նույնպես մի քիչ դժվար մի լասեզ հարցումներ, որովհետև դուք ընդհանրապես ամենուր արդարադով եք, սակայն մի դի փորձեմ առաջին հարցումը, որ մի հարցնեմ, ձեր կարծիքը ինչու այսօր արդյոք այս էր պատճառը, որ գվախնային, որ ասկայան ժողովրդավարական փևերը պիտի հասնի սպիրտ և ասկան հաջողություն պիտի գտնե, և մինչև այսօր դակավին չի տեսանք ուժմը, որ գործե բաշխնական մարտակի վրա, անհատի վրա դարբեր է, գործե փևերին գաղափարներուն հետ միասին դիսկուսիա անել, անոնց մասի խոսին, միշտ կմնա նույն մանկական զենքը, այսինքն պրիմիտիվ զրպարտություններ, անպաստանություններ, այսօր էլ տեսանք այդպիսի մի անպաստանություն, որ բավական մանկական էր, այս անգամ բարոն Ժիրար Սեփյանի դողու մասին էլ սկսան դալացայնություններով։ Ինչ է պատճառը, որ ասկան քաղաքական փորձառու ուժեր աս գետի մեջ սնանգացած գտվին, չեն գնար քաղաքական գետնի վրա պայքարել փևերին դեմ և միշտ կփորձեն այս տեսակ զենքեր։ Ճիշտ ասած, ես ծանոթ չեմ դեռ ինչի մասին է խոսքը, ասենք Ժիրայ Սեփյանի տղան ինչի մեջ կարող է մեղադրվի։ Ապրել Հայաստանում, ծնվել է Հայաստանում, ապրում աշխատում է Հայաստանում, քաղաքականությամբ այո, ակտիվ է, բայց ասենք այն աստիճանի չի, որ ինչ-որ բաների մեջ մեղադրվի, ես ծանոթ չեմ, իսկ ինչ վերաբերում որ ինչ-որ քաղաքական ուժեր կարող են մեղադրել ինչ-որ բաներում, դե սենց ասեմ, իմ համար արդեն քաղաքական ուժ ասված բառը շատ մեծ կոմպլիմենտ է թվում ենթադրաբար այն մասին, այն ուժերի մասին, որ դուք խոսում եք, որովհետև երկեք հասկանանք ինչ է քաղաքականության մեջ համարվել քաղաքական ուժ, հա, երբ որ դու առաջարկելու բան ունես, երբ որ դու կոնցեպցիա ունես և դրան դու հետևողականորեն գնում ես, հա, նշանակում է դու քաղաքական ուժ ես, հա, ոչ թե ասենք գրանցված պեչատով, հա, շտամպով, այլ դու քաղաքական ուժ ես քաղաքական հարթակի մեջ, որը հայտ է ներկայացնում, հա, մեղադրանքների, թե կուզ առաջարկների, ամեն ինչ ընդունելի է դեպքում, հա, ես սիրով բաց եմ, պատրաստ եմ տեսնել են քաղաքական ուժին, որ օրակարգ ունի, հետևողականորեն գնացել են դրան, հա, հիմա էլ առաջացում ունի, ասենք թե կուզ Ժիրայ Սեփյանի ողքի մասով, կարողա նույնիսկ իմ մասով, քանի չկա, ցույց տվեք այդ քաղաքական ուժը, և ես նստեմ, զրուցեմ, հասկանամ, որտեղ եմ ես թերացել։ Բնականաբար ես կարող եմ իմ քաղաքական անցյալի մեջ, ներկայի մեջ, գնահատականների մեջ ունենալ վրիպումներ, հա, ասենք թերագնահատումներ, գերագնահատումներ, ամեն ինչ կարող է լինել բոլորս մարդիկ։ Ցույց տվեք այն քաղաքական ուժը իմ նշած ստանդարտների մեջ, որ կոնցեպցիա ունի ու հավատարիմ է եղել այդ կոնցեպցիային, առաջատարել այդ գաղափարախոսությունը, հա, և ես ասեմ, այո, դուք իրավունք ունեք քննադատելու, և ես բացեմ ձեր քննադատության համար, եկեք միասին անենք ավելի լավը, եկեք օգնեք ինձ, ես էլ օգնեմ ձեզ, ես էլ լինեմ ավելի լավը, դուք էլ լինեք ավելի լավը, արդյունքում օգտակար լինեք մեր երկրին, ցույց տվեք այդ քաղաքական ուժին, և ես սկսեմ լուրջ այդ հարցին պատասխանել։ Հասկանալի է, այսինքն ես էլ գուզեք, որ քաղաքական բովանդակության պակաս կա, այո, իրավունք ունիք, ապացույց անել, որ ես անձնապես սփյուռքի ամենեն ուժեղ կազմակերպության, թե Հայաստանի մեջ և թե սփյուռքի մեջ,
Araç արգեցի, որ փանավեճ գայացնենք, եւ մեր գոմեն ներգայացնենք բարո Վահե Կասպարյանը, սակայն ատկան հեղափոխական ուժ, փորձառու ուժ, շատ հետաքրական էր պատասխանը, անտարբերես կամ ես բլոկի կեն տարգվեի, կամ երկու քարակտերով, երկու դարով ինձ պատասխանեն մեծադար ոչ, ձեր կարծիքով ինչ է պատճառը, որ այսքան հեղափոխական անցյալով քաղաքական ուժը, որ փորձառու է, այսքան գործի խուսափել դիսկուրսիայի ասկան ժողովրդավարական պեպերի հետ։ Իմի չալուց ասեմ, որ այդ դարացանությունը, որ լսեցի, նորեն բավական մանգական էր, փորձեցին ձևով, այսինքն գաբել Բետոսե Ֆիլյանը, որ ինչ որ քաղաքացիական պայմանագրի հետ մի հատ գաբ ուներ, ես չեմ ուզեր անուն մասին խոսիլ, որտեղ ես գներեք, այսինքն չեմ ուզեր կորանալ, այն ոյը մեկ խոսք, որ քաղաքան բովանդակություն չէ, conspiracy theory մեկ տեսակ է, այսինքն ես իզիկի չեմ կմատրի այդպիսի փոքր մանրուկներում մենչ միասին անուն մասին խոսիլ, հրամեց եք, խնդրեմ։ Ya Petr Can kanalı ses mesela çağırsa et vol ne et herapokakan kusaksiyonu ինձ անուն tur. Այսինքն ես չեմ ուզելու, այսինքն լարվածություն ստեղծել, բայց ես կոնկրետ եմ խոսին, տաշնակ տուճան ես բավական դե Հայաստանի մեջ, թե ես Սփյուռքի մեջ շատ Իմ ավելի խնդրեցի դիպանանի մեջ, որ բարոն Վահե Կասպարյանի հետ միասին բանավեճներ գայացվին, մեկը բլոկ արավ, մեկը երկու տարով ոչ պատասխանեց, մեկը խուսափեցավ, անշուշտ պատասխանատվություններ հարկելի են, բայց ընդհանրապես գա խուսափում, բայց եւ չի գա պատճառ, որ ինչու Լավ, խուսափին դիսկուսիայի։ բարձր, ադեկ հասկանանք ինչ է նշանակում հեղափոխական կուսակցություն, հա, միայն անունի մեջ հեղափոխական բառ ունենալը, հեղափոխական կուսակցություն համարել չի կարելի, չի կարող, այսինքն եթե իմ անունի մեջ լիներ, ես հրեշտակ եմ, անուս լիներ հրեշտակ, հա, դրանից ես հրեշտակ չէի լինելու, հաստատ, հա, միայն դուք, որ ասում եք հեղափոխական կուսակցություն, անվան մեջ ունենալ հեղափոխական բառը, դա դեռ հեղափոխական բովանդակություն չի։ Ես ենթադրաբար ենթագիտակցության մակարդակը նշում է այն պարամետրները, որոնք անհրաժեշտ է կուսակցություն համալվելու համար։ Հա՞։ Եթե վերցնենք այս դաշնակներին, եսա կանադառնեմ ինչու են խոսակում։ Եթե վերցնենք դաշնակներին, տեսեք, իրանք երթվում են տեքստերի մեջ, Սևրի պայմանագիր, Վիլսոնյան Հայաստան եւ այլն եւ այլն եւ այլն, չէ՞։ Այս մահ կամ ազատություն, ինձ ցույց Այո։ տվեք մեկ դրվակ այս նորագույն պատմության մեջ, մեն անցած, ոչ ասեն 1916 թվականին սենց բան ա եղել, Անդրանիկ եղել ա դաշնակ, Անդրանիկ եղել ա դաշնակ, թքել ա դաշնակության վրա դուրս ա եկել, դրոն, նժդեհը, ժիրայրը, Մավլիկը, ուզում եք ժամանակ եկիսներից վերցնենք, ով եղել ա Վահանը Բադասյան, բոլորը նախկին դաշնակցականներ են, բոլորը հասկանալով այդ ամբողջ բովանդակության մեջ այս արտաքին գրված մասը բովանդակության մեջի հակասությունը հիասթափված դուրս են եկել։ Հա, էսի սա կուսակցական մասով եմ ասում ես։ Ցույց տվեք մեկ գործողություն, որ ինքը հեղափոխական է եղել, ցեք ցույց տվեք մեկ ակցիա, ապրիլի 24-ին դրոշ վառելուց բացի, ցա գիտեք հիմա կասեմ, բայց տղեները բեմի վրա դրոշ վառեց, այն բեմի վրա դրոշ վառելը նա կարող է շոլ վառել, նա փչացեց մի ամբողջ միջոցառում թուրքական հաջողյանության, ադրբեջանական, ադրբեջանի մեծալման երեկոն փչացեց, դա ուղղակի դրոշ վառել չէ, սա նույնը չի, ասենք եթե մարդ կլինի նույնը, ցույց տվեք բովանդակության իմաստով մեկ ակցիա, մեկ իվենթ դաշնակցության կողմից, որոնք իրանք հետապնդում են, որ ասեցի օրակարգ ունեն եւ հետապնդում են, է Սևրի պայմանագրի իրականացում, մահ կամ ազատություն, Վիլսոնյան Հայաստան, ցույց տվեք մեկ event, ասեք որ այ հետևողական օրեն, ես ասեմ դա կուսակցությունը, իմ համար դա ուղղակի գրասենյակա, որ 100 ավել տարի գոյություն ունի, որտեղ շարքային մարդիկ, շատ մարդիկ հավատալով ես ամեն ինչին, ես անուն, ես բանի տեքստին հավատալով, չնայելով բովանդակությանը, այո, ոգևորվելով, լուրջ հայրենասիրական գաղափարներով գնում դառնում են դա այդ ամեն ինչի անդամ։ Ես պատերազմից հետո, հեսա ձեր նյութին կվերադառնամ, ասեմ ինչի խուսափեցին, բայց ես էլ եմ ունեցել այդ էքսպերիենսը, փորձառությունը 2020 թվականի դեկտեմբերին, եթե արդեն չարաբաստիկ նոյեմբերի 10-ի պայմանագրից հետո ես վերադարձա Նյու Յորք Հայաստանից, եւ ես փնտրում էի կազմակերպություն, որ մենք զանգերը ղողանջեինք, ստեղ հավաքեինք Նյու Յորքից, գնայինք Մակի գրասենյակի դեմ, չգիտեինք գնայինք Վաշինգտոն, ինչ որ մի բան անեինք,
մեր գերիների եւ երկիրը փրկելու համար։ Ես հանդիպում ունեցա տեղի իրեն պետք է սկզբնական ռեկավարին, ես այդ բանին լավ չեմ դիաբետում իրաց այս կարգերին, Տերանուշավան անունով, որը պատասխանատու է ամբողջ Նյու Յորքի թե այս թևի համար։ Դա Կիլիկյան դաշնակցական մասն է։ Մենք ժամուկես զրույց ունեցանք, ես մանրամասն ներկայացեցի ողբերգական սոցիալային վիճակը, որ Հայաստանում է, ակնկալելով համատեղ, ինչու մի մասն դուք արեք, ես ինչքան ընկեր ունեմ, գամ մասնակցեմ, օգնեմ ձեզ, ես չեմ կարող, ես այդ ռեսուրսները չունեմ, ես մարդ եմ, որը մտահոգված է, ասեք դուք առաջարկեք, փորձարարեք, տարածքը գիտեք, ռեսուրսներն ունեք, Նյու Յորքի կենտրոնում գրասենյակը ունեք, եկեղեցին ունեք, ամեն ինչ ունեք, ռեսուրսները անսահման է պակեն, համակաց իմ ռեսուրսների հետ, որը միած հեռախոսա, վերջ։ Ժամուկես զրույցից հետո ասեց շատ բարի, շուշտ մենք համաձայն ենք, ինչ որ դուք ասում եք, ծանրավիճակը, ես զրուցեմ, փորձեմ հասկանանք ինչ կարող ենք անել։ Ես մի քանի օր զանգեցի, որպեսզի հասկանամ ինչն է պատճառը, ինչ ենք անում, հետո քայլը որն է։ Գնացի նորից, պատասխանել եմ, որ գիտեք, վատ է վիճակը, բայց դու կարող եք, արեք այն ինչ որ դու կարող եք, մենք մեր ծրագրեր ունենք։ Սա եղա պատասխանը։ Առ այսօր ես մի ծրագիր, քաղաքական իմաստով եմ ասում, նորից, եթե մենք խոսում ենք քաղաքական կուսակցության մասին, ես քաղաքական ծրագիր եմ ուզում, քաղաքական գործողություն, քաղաքական հայտարարություն, քաղաքական դիշկորոշում, սա է քաղաքականությունը։ Թե դուք ձեր մեջ ինչ եք պարում, ինչ որտեղ, ինչ առիթով, ինչ այդ խորովածը խոզի է, հավի է, տավարի է, ինչ եք ուտում, դա ինձ համար միջոցառում չի։ Այն ինչ որ դուք ստանդարտ այդ բաներով անում եք, հա, այդ իվենտները, դա այդ չի։ Սա հիմա վերադառնանք Վահե Գասպարյանին մերժելու թեմային։ Որպեսզի Վահե Գասպարյանի հետ բանավիճեն, մարդիկ պետք է քաղաքական լինել, մարդիկ քաղաքական չեն, դաշնակցությունը ինքը քաղաքական կուսակցությունը համարվում գրված, բայց ինքը քաղաքական երևույթ չի, քաղաքական օրակարգ չունի, քաղաքական դիշկոլոշում հստակ չունի, բացի այն ինչ որ գրած է իրանց, կներեք, այդ ավետարանում ինչ որ գրած է, որի վրա մարդիկ երթվում են հավատալով այդ ամեն ինչին։ Ես վստահ եմ դաշնակցականները շարքային լսեն, կարող զարմանան, կարող զայրանան, ասեն, ես ինչ ես ասում, մենք հավատում ենք, այդ ամեն ինչը տենց չի ասում, ցույց տվեք մի քաղաքական օրակարգ, որ դուք հավատալի եք եղել, դուք անում եք։ Ինչ կարող է լինի ավելի քաղաքական օրակարգ, քան Հայաստանի փրկությունը, քան Հայաստանի տարածքային ամբողջականությունը, հա, պահանջատիրությունը, ցեղասպանության, մարդը ասոն ցեղասպանությունն ուրացավ, կառավարության մակարդակով, իսկ ցույց տվեք մեկ արձագանք, մեկ արձագանք, հայդատ կլինի, դաշնակցություն կլինի, եկեղեցի կլինի, ինչ ուզում ալինի, այլ մնացած կուսակցությունների չեմ ասում, ցույց տվեք մենակ քաղաքական հայտարարություն, ինչ որ բան, գործողություններ, դիրքորոշում, ես էլ ասեմ, իրանք քաղաքական են, քաղաքական բովանդակություն ունեն, եւ իրանց հետ կարելի է քաղաքական բան քննարկել, Վահե Գասպարյանի հետ նստել բանավիճել, դու պետք է ունենաս անպայման քաղաքական օրակարգ, պատկերացում եւ դիրքորոշում, որը Վահե Գասպարյանը կոնկրետ հարցեր է տալու, դուք պետք է պատասխան ունես, կամ հա կամ չէ, բնականաբար պատասխանալու է ոչ, ես ասեմ ավելին, ոչ միայն դաշնակցությունը, ոչ միայն դաշնակցության կից մարմինները, ոչ միայն եկեղեցին, սփյուռքում գտնվող բոլոր կառույցները, 100 տարի ի վերջ, 100 տարի ի վերջ քարոզել են ռուսական պրոպագանդան, բար ար բար, մարդ, որ երբեք սովետը չի տեսել, Հայաստանը չի տեսել, Ռուսաստանը չի տեսել, ոչինչ չգիտի, որին Ռուսաստանի մասին հարցնես, շարքային լիբանանցի կլինի, կանադայում ամերիկացած կլինի, որտեղ կլինի, որ հարցնես Ռուսաստանի մասին, ինքը քեզ ասելա, ռուսը չլինի, Հայաստանը գոյություն չունի։ Հարցածակում, այս նոնսենս է, աբսուրդը, ով է իրան ներաշկել։ Մայրական կաթի հետ, դա եկեղեցին, դաշնակցությունը, արտասահմանյան բոլոր կազմակերպությունները, դա սնուցել են, ամբողջ սփյուռքը կախվածության մեջ են դրել գաղափարապես Ռուսաստանից, այսինքն Ռուսաստանից դուրս օրակարգ սփյուռքում չկա, իսկ նույնիսկ մենք որ այս Անտերանուշավանի հետ հանդիպումից հետո գնացինք Հայկ Էշմիածնական եկեղեցին, պատարագի ժամանակ ասել ժողովուրդ, հանդիպենք մեր ժողովրդի հետ, ասենք ժողովուրդ ջան, դուք
եկ։ Արեք իրեն մի բան անենք։ Մեր վրա առաջին օրը դարպասները փակեր, չթողեցին նույնիսկ ներս։ Երկրորդ անգամ մենք որը առանց event հայտարարելու գնացել ենք, մեզ ոստիկանությունով դուրս վռնդեցին։ Պատճառաբանելով որ մենք Բուդինի դեմ կխոսենք։ Որ իրեն քաղաքականությունով չեն զբաղվում։ Գրողի ծոցը թե Հայաստանը վերանում է, գերիներեն ձերբակալված, ինչ է կատարվում։ Իրանք դու Հայաստանի կառավարության Բուդինի դեմ խոսիս, դու իրավունք չունես եկեղեցու տարածքում լինես, այն եկեղեցին, որ ապրում է իմ նման մարդկանց նվիրատվություններով։ Ասում սա մասնավոր սեփականությունը։ Ինչ եմ ուզում ասեմ, Սփյուռքի դասական բոլոր կառույցների ղեկավարները վաղուց ծառայում են Մոսկվային։ Ես երեք ընդամենը մի հատ ժամ, ընդամենը չէ, ժամ 40 րոպեանոց հաղորդում թարգմանեցի, դրեցի YouTube-յան իմ կալիքում, ովքեր չեն նայել, դու դնեն ինքնաճանաչում էջում նայեն։ Ինչ գործիքներով կագեբեն տասնամյակներ հավաքագրելա ակտիվ բոլոր երիտասարդներին, քաղաքական ուժերին, պոտենցիալ կարծիք ձևավորողներին, լսեք, կարծիք ձևավորողներին, եւ դրանց ոնց է բարձրացել իրենց երկրներում պաշտոնների։ Բարձրացել օգնելա նրանց, որ այդ մարդիկ հասնեն պաշտոնների։ Դա կլինի թերթի խմբագիր, դա կլինի լրագրող, դա կլինի քաղաքական գործիչ, երգիչ, ինֆլուենսեր։ Այո, կարծիք ձևավորող։ Այդ ամեն ինչը երկիրը ներսից քանդելու համար, իրենց պրոպագանդան խոսացնելու համար։ Մի քիչ տալօրինակ չի, որ ամբողջ Սփյուռքը ռուսական պրոպագանդայա խոսում։ Մի քիչ տալօրինակ չի, կարծում եք սա օդից է եկել։ Ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, հոգեբանությունից հասկացող ցանկացած մեկը կարող է պնդել, որ երեխան ցանկացած մեկը խոսում է այն, ինչ որ լսում է։ Աշուշ։ Ինչ որ տևական լսվել է իրական իշտակ։ Հարց, որտեղից է դա խոսացվել։ Այդ խոսույթը, լեքսիկոնը որտեղից։ Այդ համոզմունք, այդ պնդումը, այդ լուրջ դեմքով ինչ ես խոսում, ռուսյոն չլինի Հայաստանը կորած։ Այն ռուսյոն, որ Հայաստանը կերավ 20 թվականին։ Հա, այն ռուսյոն, որ Թուրքիի հետ Հայաստանը կիսես բաժանես մասերի։ Այո։ Անգլիան մեջ թշնամինա, ըստ այդ խոսույթի, ռուսյոն մեր բարեկամը, Անգլիան, որ ազատագրում էր Հայաստանը, ազատագրում էր Նախիջևանը, Կարսը, նվիրում էր Հայաստանին, ըստ այդ խոսույթի դարձավ Հայաստանի թշնամի, այն ռուսը, որ Թուրքիին զինեց, մի մասից ինքը, մի կողմից ինքը գրավեցին, ինչ էլ որ չգրավեցին, հետո թղթերով բաժանեցին, տվեցին, մասնատեցին, ու միջև այսօր ասում են, դա Հայաստանի բարեկամը։ Ես ձեզ հարց եմ տալիս, հարց մտածելու բոլորին, այս լեքսիկոնը որտեղից է մտել հայկական իրականություն։ Սա ամենա կործանալար լեքսիկոնն է, սա քաղցկեղային ուռուցքն է, մետաստազներ, որ սպանում է օրգանիզմը, այս պարագայում հայի օրգանիզմը, բանականությունը, արժեքները, տրամադրությունը, տրամադրվածությունը, որ երկին է մեզ բարեկամ, որն է թշնամի։ Բացահայտ, հիմա էլ ռուսը մեզ կոտորում է, էլի հայկական խոսույթի մեջ կա, ռուսը չնի, մենք կորած ենք։ Սա էլ ձեր ակցի պատասխանը։ Բարոն Վարդան Հակոբյան, ինձ հիմա շատ կարևոր հարցում ու որ ես միշտ աստ ինձ աման հանելու է, միշտ կզարմանամ եւ գապշեմ, հիաստապված եմ, ուզեմ ցեզ աս հարցում ու ուղել, որտեւ աս հարցումին ես պատասխանը հստակ չեմ կտած։ Հայաստանը, որ անգախ եղած է ազնարանությունն ի վեր եւ ես սպիրկի շատ բարձ բախտատականով, շատ մենք սպիրկի հայերս հիաստապված ենք, որ Հայաստանի մեջ ահավոր ապահովում կա զանազան մագարտակներու վրա, ոչ միայն քաղաքական, մշակութային լեքսիկոնը, որոսիք Փարաբաշարը օգտագործեն Հայաստանի մեջ, նույնիսկ պաշտոնական մամուլները, դիվիշոնները շատ զարմանալի երևույթ է մեզի համար, որ ուղղակի ժողովրդին կարծես թե իրենք բրենգոշմ են գնեն, գսովորեցնեն, որ չի խոսի լիզուտ հայերեն, շոյերում մեջ եկեսկեսին, կարծես թե գնդավոր խարներ, օդար պարեր ներշնչել, կարծեք որ այս բոլորը մեծ ձրակիրմն է, որ Հայաստանի ազգային ոգին, ասկային գիտակցությունը եւ ընդառաջ գիտակցությունը հարված են, որտեղ Հայաստանի ժողովուրդը, որ շատ անգեր ժողովուրդ է, շատ բարի ժողովուրդ է, սակայն ես դպավորություն ունի, որ շատ մեծ դոկոս մեկա, որ զարմանալի օրեն իբր քրիստոնյա ասկային մշակույթի պատմական ասկիմը որոշ բարձամունություններ կա, որոշ հատվածի մեջ, որ մեզ ուղղակի այսինքն գիաստապեցնենք, կգարձեք որ Հայաստանը դիտմամբ սովետի օրերն, ես Հայաստան չեմ ապրած, բայց ես աս կասկածում ունիմ, որ սովետի օրեն Հայաստանի որոշ պրոգրամ մարածեն, որ աս ուղղությամբ ուղեն,
Գարձեք, որ այսպիսի կոնսպիրեսի ենթարկված է մեր հայրենիքը։ Մի քիչ ավելի խոսքից սկսենք Պետր Ջան Գեդերի։ Հրամեցեք։ Ինչ ասենք, ինչ արեց Սովետը, հստակ։ Սովետը բաժանեց մեզ երկու մասի։ Լեզվի մակարդակի վրա, լեզվի մակարդակի վրա։ Մեր լեզուն փոխեց։ Մի բան, ոչ մի բռնակալ, ոչ սելջուկները, ոչ արաբները, ոչ բյուզանդացիները, ռոմեացիները, պարսիկները, երբեք չեն Երեք հանդգնել։ բավական խորաման խաղ է, այսինքն շատ խորաման խաղ է, այս հոգեբանական խաղը, որ խաղացված է ասկին վրա այստեղ, հրամեցեք։ Տեսեք, մեզ բաժանեցին երկու մասի, փոխեցին մեր լեզուն։ Այն որ դասական հայերենով է գրված, դու եթե դուք ինձ ուղարկում եք, ես ստանում եմ հոդվածներ, հա, որ դասական հայերենով է։ Ես կարող եմ կարդամ, ասենք, մի փոքրիկ հատված դանդաղ, բայց ասենք որ այ հայերենով է, այն ինչ որ ես եմ կարդում, ես այդ հոդվածը միանգամից եմ կարդում, ասենք, ես դիրիժորին եմ, ասես, ես տողարկնող չեմ կարդում, ես եմ կարդում, Այո, էլի, հա, ինձ վերցնում է մի քանի վայրկյան, ասենք, ցանկացած մեծ հոդված կարդալը։ Տեսեք, ստեղ մենք մեզ արդեն բաժանեցին, ես ձեզ չեմ հասկանում, դուք ինձ չեք հասկանում, մեզ բաժանեցին, նույնիսկ բաժանեցին ազնագնի մակարդակով, ցանկացած արեմատահայի ազգանունը, որ գրվում է, թե IAN, այո, մեզ հատուկ գրեցին, որ մեզ տարբերեն ոլս ոդերից է եկել, YAN, այո. հասկանում, մեզ բաժանել, տարանջատել իրարից, թշնամացնել իրար, ինչ արեցին Հայաստան արցախցի այդ կոնտեքստի մեջ։ Մենք պետք է հասկանանք մի բան, որ մեր թշնամին ռուսական կայսրությունը էվոլսփյուրքում իմ հայրենակիցները, իմ խեղճ հայրենակիցները համալում են ուրոր են կրկնելով իրանց պրոպագանդիստներին, որպեսզի Հայաստանի բարեկամ, իրենք փոխել են մեր լեզուն, իրենք մեզ տարանջատել են, իրենք մեզ հիմա թշնամացնում են, եթե չեն կարողանում Սփյուռքում, դա շատ հաջողությամբ անում են Հայաստան Արցախի սխալերի մեջ, հա, իրենք հաջողությամբ բաժանեցին նաև Արցախը, ստեղծեցին մի հատ դրոշ, որը անջատած է Հայաստանից, հոգեբանության մեջ, այսինքն իրենք Հայաստանը 30 տարի առաջ են անջատել Հայաստանից, արդեն Արցախ Հայաստանից, այդ նույն այդ դրոշով, որը մենք համադորեն ուզում ենք կպցնենք իրար, և ամենաշատ սա դեմ աղմկում է դես դաշնակությունը։ Ամենաշատ սա դեմ աղմկում է դես դաշնակությունը։ Այս բաժանարար գծերը մեզ իրարից են արել, դու պատկերացնում եք, եթե մեզ կարողացել են իրարից բաժանել ազգանունով, լեզվով, գաղափարներով, ինչ կանեն այդ դեպքում բաժան-բաժան խմբերի հետ, ինչ ուզեն։ Մնացածը տեխնիկայի խնդիր ասա, մեդիան արդեն որոշում։ Մեդիան ինչ կարոզեց, մարդենը կրկնում է։ Մարդկանց 80-90%-ը չեն մտածում, կրկնում են։ Այո։ Կրկնում են այն, ինչ որ տեսնում են, կրկնում են այն, ինչ որ լսում են, կրկնում են այն, ինչ որ խոսում են իրեն շուրջը։ Ընդհանրապես մարդու գենը, հիմա ավելի գիտական մասին մոտենանք, ինչ է մարդու գենը, մարդին թվում է հայու գենը, ինչ հատուկ ինչ որ մի բան է, որ սերունդը փոխվում է, դա հայու գենը չի։ Դա այն է, ինչ որ ինքը լսում է, գենը դա ոնց որ hard disk, մաքուր ինքը բանալ, մաքուր դու։ Ինչ գրում ես վրան, ինքը սկսում է կրկնել։ Ընդամենը 1.5% ինքը ժառանգաբար փոխանակում։ Դա ֆիզիկական հատկություններն է, տեզ, մազեր, հա, արտաքին դետալներ եւ այլն եւ այլն։ 1.5%, մնացած 90%-ը, 98.5%-ը, դրանք գրվում է մարդու կենսագրության մեջ, նայեք, 3 ֆակտորներով։ Ինչ է տեսնում, ինչ ա լսում և ինչ է խոսում։ Պատկերացրեցիք, այս ամեն ինչը գրվում է մարդու ենթագիտակցության մեջ, մենք ասենք գեն, այս գենը ստեղծում է մարդ և այլն և այլն, ինքը սկսում է կրկնել, ինքը ինչ տեսավ մեդիայով, տանը ինչ խոսացվեց, ինքը ինչ խոսաց, դա ձևավորում է այդ մեր պատկերացումներով ասած հայ գենը։ Դե իմ այնքանով է հայ այդ գենը, որքանով այդ խոսույցը, տեսածը, լսածը համապատասխանում է հայկական արժեքներին։ Ոնց կարող է այդ դեպքում հայու գենը կարող ես մի քանի միլիոն ազգի մեջ այսքան տարբեր լինեին բոլորը։ Բնականաբար դա հայու գենը չի, այն միջավայրն է, որտեղ իրենք մեծացել են։ Ու այս երեք ֆակտորները ազդում են մարդու, ասենք ոչ թե ազդում են, ձևավորում են մարդուն։ Հավատացեք, եթե ես գիտեմ սա,
ինձանից առաջ, ասենք տարիներ եմ անցել են այդ ծառայությունը, որոնք մեզ բաժանել են, որոնք մեզ այլասերում են։ Այո։ Ամենը։ Որոնք մեզ այլասերում են։ Այս գործիքները հայտնի են, կիրառվում են դեռ Գեբելսի ժամանակներից։ Ամենը։ Լավ, մի քիչ ավելի լավատես ասեմ, եթե ես ասեմ այսօր ես ինչու ուրիշ պատճառով ուրախ եմ, ես կուզեմ ասել, որ հուսալակված ասասկի մեջը առանց փաստաղան խոսելու, բայց ռեալ եմ խոսում, աշկեն ժողովրդավարական բևերը այսօր ես սպիրկի մեջ հույս մտցնեց, շատ ուրախ եմ, բավական մոդեռն հետևում եմ, եւ հստակ է, որ բևերին այցելությունը, բարոն Ջերար Սեփիլյան այցելությունը Ամերիկա, բավական իր բուդուղները արդեն գերեւի, այսօր ուրախացան, որ ուրիշ կազմակերպությունը ասկային հայտարարած է, որ բևերին հետ միասին արդեն զինակրության ընթացքի մեջ է, հայտարարել զինակրություն Տաշնակության արմենյան տեղը որպես են, որ բյուրոյի բաժնված է եւ այլն եւ այլն, բավական հանդուկ են կայլ մարնված է եւ դեսակտած են Բարոն Արա Բաբյանի հետ եւ Բարոն Ժերար Սեֆելյանի հետ, եւ բավական ես իրենց ասպարեզեն կարտացի, բավական տրագան է այստեղ Հայաստանի մեջ եւ եւ Ամերիկայի մեջ իր տաշնակությունը, հստակ է, որ մի քիչ confused այդ-այլազ է այս վիճակեն, եւ իրենք կհայտարարեն, որ արդեն բևերը եւ աս թեվը ըստ իրենց զինակություն կնկած է, գխնդրեմ մեզի մի քիչ մելուսապանեք, մենք անհամբեր Հայաստանի մեջ կհետևինք, բայց մեզի համար մի շոտ դաղամի մենք միայն տարածայնություններ կլսենք, ինչ է վիճակը։ Տեսեք, ես կասեմ են ինչ որ ես գիտեմ։ Իհարկե։ Նախ այդ վերադառնամ նոր ձեն հարցին, որ դուք հրավերներ եք ուղարկում, իրանք մերժում են եւ այսօր էլ ինչ որ մի թեվ համաձայնվելա, ասենք հանդիպի։ Ես այն կարծիքի չեմ, որ ես ինչ որ մեկին պետք է հրավեր ուղարկեմ, որ ուշադրությունը հրավիրեմ իմ երկրի խնդիրների վրա, ասեմ արեք մի բան։ Եթե բանը հասել անտեղ, Պետր ջան, որ ինչ որ մեկը սպասում է, որ այլ միանց կամ մի կազմակերպություն պետք է հորդորե, որ մենք մտահոգվեն երկրի փրկության գործով, ուշա եւ անիմաստ։ Ես դեպ ոչ մի պրոդակտիվ բան չեմ տեսնում։ Բացարձակապես ամեն մարդու սրտի գիտակցության խնդիրը պետքա լինի իր գործողությունների ռեսուրսներով, եթե ինքը մտահոգված է, եթե այդ խնդիրները իր մոտ կարևոր են, ինքը գտնի մարդկանց, որոնց հետ ինքը կարող է գործ անել։ Սա իմ կարծիքն է։ Հիմա կանք համագործակցության։ Բարի, եթե առաջարկություն, շատ լավ։ Շատ լավ։ Բայց մենք պետք է հասկանանք մի շատ կարևոր բան։ Ցանկացած համագործակցություն, եթե ունի սկիզբ, ունենում է նաև վերջ։ Եթե այս համագործակցությունը ուղղված է կոնկրետ անձերի միջև համագործակցության, դա ոչ մի անգամ ապագա չի ունենալ, որովհետև կարող է անձը փոխվի, կարող է մի օր անձը, ասենք, չգիտեմ, ասի ես լատեմ խմում, ես ասի չէ, ես էսպրեսո եմ խմում, այդ դիմաց բաղկացության վրա իր հետ չխոսան։ Ասենք, ինչ է, եթե պրիմիտիվ ասնում ենք համագործակցությունը անձերի մակարդակի վրա, դա բերելու է միշտ կոլապսի, որտեղ մեր պատմությունը, մեր ժամանակակից պատմությունը, այնել կուսակցական պատմությունը, ամբողջը կառուցված է անձերի վրա, ոչ երբեք նպատակի եւ գաղափարի համար, ոչ երբեք այև ոչ, այս ամենի ինչը կգա այն աստիճանի լրջության, որ առաջնային է կլինի նպատակին հասնել տարբեր ուղություններով, տարբեր կազմակերպություններ, ես ինձ միանալու ոչ կոչ եմ անում, ոչ էլ ես դա կարիք ունեմ։ Չէ, եթե բացեցում եմ միտեղ գործ ազվում, ես ուրախ եմ դրա համար, ես կողքնեմ իրանց գործ առաջնային բանելու համար, առաջ տանելու համար։ Ժողովրդի մեջ այն միամտությունը, որ կա, ասում են միավորվեք, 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 քե ես դեմ չեմ միավորվելու, բայց դա չի առաջնային խնդիրը, առաջնային խնդիրը նպատակը սահմանելն է եւ հասկանալ ով է ձգտում այդ նպատակին։ Միավորվել կարելի է նաեւ քանդելու նպատակով, խանգարելու նպատակով։ Մենք այդ գործիքները լավ գիտենք, լավ տեսնում ենք։ Ցանկացած բան, եթե ուզում ես տապանես, կոմիտե է ստեղծում, հանձնաժողով է ստեղծում, թվում է թե հանձնաժողով է սա գործը անելու, բայց ցանկացած գործի վրա հանձնաժողովը ստեղծեց, ինքը տապալում է գործը։ Ես ուրախ եմ, որ ինչ որ փոխհամաձայնություն, փոխհամագործակցության եզեր կա։ Դա իմ համար բավարար չի։ Ոչ թե զատատես եմ, իմ համար դա կներեք, առաջին ոչ մի բանը։ Ես կարիք չունեմ իմ հետ համագործակցություն, ես ուզում եմ տեսնել, որ մարդիկ գործ են անում։ Այսինքն չեմ էլ ուզում տեսնեմ, ուզում եմ գործ անեն, որ իմ երկրի համար իրանց արած օգուտ լինի։ Հա, մեկ է, եթե մենք անում ենք նույն բանը, պետք է
վախթեուշ մենք գալու ենք հատվենք մի կետում վախթեուշ որովհետև ամեն մեկի ձայնը ինքը բան է տալու ռեզոնանս է տալու ինքը օգտակար է լինելու սա է կարևոր իմ համար մենք իրար հետ ձայնը կտանք առանձին կտանք ինձ համար այդքան էական չի իմ համար կարևորը նպատակին գիտակցաբար գնալն է ես այս միություններին առանձնապես չեմ հավատում մեծ ուսեր չունեմ Որովհետև ես պատմական փորձ ունեմ, բացասական։ Ես չեմ բացառում, որ կարող են նաև օգտակարին ծառայել։ Բայց նույնիսկ եմ ասում, եթե կա կազմակերպություն, որ միացել է, կա կազմակերպություն, որ չի միացել, իմ համար այդ կազմակերպությունների արժեքները չեն փոխվում։ Այն չմիացած, եթե այդ նույն գործ նպատակին է հետապնդում, իմ համար ինքը նույնքան արժեքավոր է։ Դա մա, եթե նկատել եք, ես երբեք միասնության կողք չեմ անում։ Ոչ թե դեմ եմ միասնության։ Ես դեմ չեմ միասնության, հասկանում եք։ Ես բերեմ նվագախմբի օրինակը։ Դուք կարող եք 100 մարդ նստացնել, հա, բայց իրանք այդ նույն զգացողությունը չունենան, նույն գրագիտությունը չունենան, եւ քո երաշխիությունը չկայանա։ Երաշխիությունը չստեղծվի։ Չկիք ստեղծվի երբեք։ Որովհետեւ այդ միասին նստել մի տեղում դա դեռ բավական չի։ Պետք է մարդիկ, որ նույն նպատակը, նույն ծրագրերը նույն հետևողականությունը նաև հետևողականությունը հա եւ նույն ձգտումները նույն չափ ունենան որ այդ հարմոնիան ստեղծվի իսկ դու կարող ես ընդամենը մի հատ քարյակ ունենալ թեկուզ նստեն դալիճի տարբեր անկյուններում բայց նվագեն նույն բանը եւ այդ ձայնը կռեզոնանսվի անպայման իրար հետ այո ավելի լավ կներ որ իրանք միասին անեին դա ուրիշ էֆեկտ ունենալ բայց դա չի եականը որպեսզի ռեզոնանս լինի մարդկանց նպատակները էներգիան, նվիրվածությունը, հետևողականությունը, ծրագրը նույնքան պետք է միասին ներդաշնակ լինեն։ Միասին ներդաշնակ լինեն։ Խոսքս կլսեն, չեն լսի, փորձենք ամեն դեպքում, ցանկացած մեկը, որ ապրում է Սփյուռքում, Հայաստանում, էական չի որտեղ։ Կազմակերպության անդամ է, թե անդամ չի։ Ես չեմ ակնկալում ոչ միացում, ոչ փոխադարձ սեր, Ես ակնկալում եմ, որ մենք բոլորս պետք է միանանք երկիրը փրկելու նպատակին եւ սիրենք միասին երկիրը։ Այո։ Անձնական իմ նկատմամբ սեր կամ միասնություն, աջակցություն ես չեմ ակնկալում։ Դա իմ խնդիրը չի։ Ես ուզում եմ միասին բոլորս սիրենք մեր երկիրը։ Սիրենք մեր երկիրը եւ հասկանանք մի բան։ Մեր երկիրը փրկելու համար մեր երկիրը կարիք ունի մեր սիրո նվիրվածության աշխատանքի, հետևողական աշխատանքի, ոչ թե այսօր եմ ուզում Վաղը ժամանակ չունեմ ես իվենտի մասնակցել, վաղը ժամանակ չունեմ ես ժողովի մասնակցել, վաղը ժամանակ չունեմ ես քննարկմանը մասնակցել։ Արտակուս մենք միասին ենք, չէ՞, տեսա։ Արտակուս, այո, մենք համաձայն ենք, բայց գործողությունների մեջ ես ոչ միայն չօգնեցի, այլև ստանդարտացեցի քո գործը պիտը։ Ավոտեմ դու արդեն հույս ես դրեի վրա, ես մի հատ պատմություն պատմեմ։ Մի հատ մարդ սրտին կանգնած փողոցում սառած էլի տարիքով մարդ փողը հավաքում մի հատ երիտասարդ անցնում է կողքով լավ հագնված տակ ճահալությունն է մոտ առաջանում ասում է չես մրսում ասում է դե իմա էսա ասում է դե այտանեմ ես իմ տուն ես քեզ լավ վերարկու կտամ տակ ա շատ բանով չեմ կարող օգնել բայց դու գոնե տակ վերարկուով ասում դրսում կապրես ասում բալի գնում ասում ես սպասի տան ներքևում ես կգամ գնում ա ու մոռանում ես ցելուկի մասին Առավոտ վերադառնում եմ, տենում եմ ծելուկը սարսակալել է։ Ահ, ասում եմ, ես մոռացել էի, որ ես քեզ բան պիտի բերեի, բայց ո՞նց եղա դու հիվանդացել, ասում եմ, չէ՞ որ դու ամբողջ կյանքդ էս առանց վերարկուի էս սրտին։ Ասում եմ, գիտես, այն ժամանակ, որ ես առանց վերարկուի էի, ես հույս չունեի, ես գիտեի, որ ինքս իմ ռեսուրսով պետքա դիմագրավեմ, բայց այն պահից, որ ես ցուլացա, մտածեցի, հեսա դու ինձ վերարկուի էս տականա տալու, ես տակացած եմ կանգնելու դրսում, իմ դիմաձողականությունն ունկավ, արդյունքում դու ինձ չտվեցիր Ով է դաշկուն, ես սարացի։ Հիմա տեսեք, այս նույն ալեգորիան, այս բոլոր պայմաններում է, այն որ դու հույս ես դնում, քեզ հույս են տալիս, եւ դու կորցնում ես քո դիմադողականությունը, արդեն հույսով, որ ես այդ ամենին չգալու եմ, դու պարտված ես։ Ցանկացած պարագային այս դիմադողականությունը պետք է բարձր մակարդակի պահել։ Այս միացությունները բերում են հույսի։ մեն մի կողմի դիմադողականությունը արդեն որովհետեւ մտածում ես այդ ենք անելու եւ ամենավատ սցենարն եմ ասում երբ որ ես պատմություն ա մոռանում ա գա այդ հետեւողականությունը չունի քեսից փոխում ա կարծիքը սրանք դիստրակտիվ ա
Սրանք տապալող է։ Ես դեմ չեմ այդ միացություններին, բայց այդ միացությունների մեջ շատ կարևոր է հետևողականությունը, միասնական նպատակները եւ նույն ջանքերի ներդրումը, որ դա դա այն նվագախմբի էֆեկտ է, որ բոլորը նույն գործ են անում, նույն տեմպի մեջ, նույն պրոֆեսիոնալ մակարդակի վրա, դա նույն ինտոնացիայով, նույն մաներայով, լիքը հազարդատ բանկա ֆակտոր կա այս իրականությունը այս կայանալու համար։ Սոլիստը դա կալիքը չունի, սոլիստը մենակը, իր գործը, իր պագանինին կնվագի փայլուն։ Baron Vartan Hakopyan իմ հարցումներս ավարտած են, սակայն կխնդրեմ, եթե ոյ մե սրդի գամտքի խոսք ունի փոխանակելի, կխնդրեմ հրամեցեք, տաշտը ձեզ ազատ է, հրամեցեք։ Խնդրանքս, ակնկալիքս երևի իմ հայրենակիցներին, որոնք ապրում են Հայաստանում և Սփյուռքում, եթե մենք բոլորս այդ նույն պարտականության նույն չափաբաժինը չզգանք մեր վրա և չվերցնենք մեր վրա, ապա այս ամբողջ բեռը թողելով մի քանի մարդկանց ուսերին, մենք ոչ միայն հաջողություն չենք ունենա, այլև կկորցնենք նաև այդ մարդկանց, այդ արժեքավոր մարդկանց, որոնք ինքնամոռաց, իրոք ինքնամոռաց, ամենի զոհաբերելով փորձում են ինչ-որ մի բան անել այս պարագայում, և դիտել ես ամեն ինչը կողքից ու չոքնել, չդառնալ նման մեկը, որ պատրաստ ես ամբողջ ծանրության մի մասը, գոնե իր մասը, իր չափաբաժինը վերցնել և տանել առաջ, դա ճիշտ չի, դա ոչ միայն ճիշտ չի, մենք արդյունք չենք ունենա, և կկորցնենք մեր երկիրը, և այդ պարագայում ես պետք է ասեմ, որ դա կլինի արդար, որովհետև եթե նույն երկիրը բոլորիս հավասարապես պետք չի, ուրեմն այդ երկիրը իրավունք չունի գոյություն ունենալ, և ըստ բնության օրենքների չի էլ կարող գոյություն ունենալ։ Գոյություն են ունենում, պահպանվում են այն երկրները, որոնց քաղաքացիները սիրում են այս երկիրը և պատրաստ են ամեն ինչ զոհաբերել այն պաշտպանելու, պահպանելու համար։ Պատմությունը նման օրինակներ շատ ունի։ Սկսենք, վերցնենք Ֆրանսիան, վերցնենք Գերմանիան, վերցնենք Շվեյցարիան, ցանկացած երկիրը վերցնենք, նայենք իրենց պատմությանը, տեսնենք, որ այդ մարդիկ այսօրվա իրականությունը կերտելու համար գնացել են բազմաթիվ հեղափոխությունների, բազմաթիվ զրկանքների միջով, բազմաթիվ, այսինքն տանը նստել և սպասել, որ ինչ-որ մեկը քո բաժին գործը պետք անի, երբեք այդպես չի լինելու, չի լինելու, իսկ եթե տալիս ես այդ իրավունքները ինչ-որ մեկին, ապա այդ մեկ անումը հենց այն ֆորմատի մեջ և այն որակով ոնց որ ինքն է հարմար գտնում, այդ դեպքում մենք բողոքելու բարոյական իրավունքները կորցնում ենք, բացարձակապես կորցնում ենք։ Այսպես ասեմ, եթե մենք ունենք այս վիճակը հիմա, սա արդյունքն է նրա, ինչ մեզ ժառանգել են։ Մեզ ժառանգել է մեծ Հայաստան, 40,000 կիլոմետր, միատ նայք տեսնենք մենք ինչ ենք ժառանգում մեզ սենուներին ապագա։ Կասկածելի փոքր Հայաստան, կասկածելի ապագայով Արցախ, ընդհանրապես կասկածելի ապագա, և այս պարագայում նստել, սպասել ու այս բեռը փոխանցել մեր երեխաներին, կարծում եմ ոչ մի ծնող չի երազում նման բանի մասին, բայց եթե չեն երազում, գործողություններ են պետք, անպատասխան գործողություններ են պետք, ամեն մեկս մեր տեղում, ամեն մեկս մեր բաժնով, սա զուտ խոսքեր չեն, երկիրը սիրո և աջակցության կարիք ունի, առանց դրա այն մեռնում է, աչքներից առաջ մեռնում է, և մեռնելու ժամանակ տեսնում ենք ոնց են ցնցում մեր դրսի թշնամիները, ոնց են անհոգ ապրում և շարունակում կերեքել մեր երկիրը ներսի թշնամիները, եթե մնացած ժողովրդի համար սա նորմալ և ընդունելի է, նշանակում է կներեք եկել է վերջը, և այդ վերջը կանխելու համար մենք փաստացի ոչինչ չենք անում, և այդ կանխելու պարտականությունը թողել ենք մի քանի անհատների վրա, հուսալով, որ իրենք հրաշներ պետք գործեն։ Միայն են հանգամանքը, որ այդ անհատները չեն հանձնվում, դա արդեն հրաշք է, արդեն հրաշք է, բայց այդ անհատները աջակցության կարիք ունեն, և ամեն մեկս հենց այդ սյունն է, որի վրա պետք է հիմնվի այս աջակցությունը, որի վրա պետք է հիմնվի այս երկիրը, եթե մենք բաժանենք մասերի այս ծանրությունը կիսելու, մենք ունենանք արդյունք, թողեք մի քանիսի վրա և իրենք են կոտրվելու, և երկիրն են կորցնելու։ Սա այն հորդորը, սա իմ խնդրանքը, ես չեմ կարծում, որ իմ խոսքերով ես ինչ-որ մեկին պետք է հապեցնեմ,
որ ինչո՞ւ պետք է դարձի բերեմ։ Ես փորձում եմ ներկայացնել իրականությունը, որ գոնե մտածող մասը սկսի ավելի մեծ պատասխանատվության վերաբերվել հենց հիմա իր կյանքին, որ հասկանա իր կյանքը 24 ժամը չի օրվա մեջ, որ ինքը սպառում է, որ այդ 24 ժամը պետք է ծառայի նպատակին։ Իսկ այսօր կարծում եմ բոլորիս գերագույն գլխավոր նպատակը պետք է լինի ամեն գնով թրկել երկիրը եւ Արցախը եւ ունենալ մեծ միասնական Հայաստան, որտեղ Հայաստանը կամ կլինի մեծ ու եւ ուժեղ, կամ չի լինի, ինչպես ասում է Հալապապյան։ Այսքան։ Բարո Մարտան Հալապյան, շնորհակալ եմ։ Միայն շատ փոքր խոսք եմ ուզի ուղեմ բոլոր հայերուն։ Ես լալով դերի բանցի տե հայ, շատ փոքր խոսք առանց փիլիսոփայելու։ Պիտեսեմ մի գտնեք այն սխանները, որ մենք լիբանանցներ ես լիբանանի մեջ ենք, եւ արդյունք դեսան ոչ թե միայն իբր բեդուչան մաղարտակի վրա, անդական մաղարտակի վրա մեր դուները կան տվեցավ, ամեն երբով մեր ավախան կան տվեցավ։ Այս կանով գիտի պագեմ, բարոն Վարդան Հակոբյան, շնորհակալ եմ ձեզ եւ ձեզի ողջունեմ, ձեր արակելությունը դարձել շնորհակալություն գայտեմ եւ ողջունեմ, որովհետեւ դուք ասկային pedagogական ճակիրներու առաջադար դեմքերն եւ շուներն եք սպիրկի մեջ, ամենես որ ողջունեմ եւ շնորհակալություն գայտեմ։ Շնորհակալություն ձեզ այս հնարավորության համար։ Լավ մնացեք։ Շնորհակալ եմ, առաջում շնորհակալություն։